չէ պատմի այդ պատմությունը շատ երկար, բայց շատ կարճ կասը, մի քույր, մեր քաղցր քույրերից մեկը, որ ամուսնուս թաքցնում էր, որ գալիս էր եկեղեցի, հետո երբ որ ամուսինը իմացավ, ոչ թե իր հալածեց դրա համար, որ չես գնում, այլ հալածեց ուրիշ բանի համար, ասաց, այ անխիղճ, դու այսքան տարի եկեղեցի էր գնացել, ինձ չէիր ասում, ես ման եմ գալիս, որ միտեղ գնամ, դու ո՞նց ես ինձ այս թաքուն պահե։ Այդ կինը ասում ես, ինչ հիմարություն եմ արել, ես գիտեի, որ ամուսնուս իսկ կարկել էր, պաստորեն ինքն էլ դրա կարիքն ուներ։